մենք տեսնում ենք կառավարության անդամների մեքենաներ, որոնք դեռևս հեռացված չեն, ինչպես նաև ֆիքսեցինք, որ գլխավոր դատախազին ուղեկցող մեքենան նույնպես հեռացված չէ։ Եթե կառավարության անդամները պետական պաշտոնյաները որպես օրինակ չեն ծառայում, քաղաքացիները ինչու պետք է հեռացնեն։ Տեսեք, պահանջը վերաբերում է բոլորին, հարցադրումը պետք է ուղղել ձեր կողմից նշված կառույցներին, որտեվ ես անձամբ չեմ տեսել մեքենաները, բայց կարծում եմ, որ գործընկերները, եթե դեռ չեն հեռացրել, շատ կարճ ժամանակում կապահովեն։ Իսկ իրավապահպանման իմաստով արդյոք անկաշկանդ պետք է ոստիկանները մոտենան և արձանագրություն կազմեն։ Այո։ Օրենքի հետ կապված հաշակի հարցեր կա, քաղաքացիների դժգոհություն է հա բարձրաձայնում, նաև ասում են, որ իշխանությունները ասեն հստակ որ օրենքի կետով են մեզ դուգանելու կամ պարտադրում, որ հեռացնենք դուգանելու, կմանրամասնենք։ Տուգանքի կետը բնականաբար վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի համապատասխան դրույթին, որով վարչական պատասխանատվություն է նախատեսվում ապակիների լուսաթափանցելիության չափի ստանդարտը չպահելու մասով ըստ էության, իսկ չափը նախատեսված է ԵԱՏՄ համապատասխան ակտով, որին միացել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, և չափը նաև տարածվում է Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ։ Հետևաբար այստեղ խնդիր չեմ տեսնում, ես առիթ ունեցել եմ նաև հարցին անդրադառնալ։ Իսկ այն լուրերը, որ հնարավոր է նոր օրենք մշակել, որպեսզի կարգավորումը ցվի, այսինքն մենք չենթարկվենք ԵԱՏՄ օրենքին, այլ Հայաստանի Հանրապետության ներքին օրենքին, այդ տեղեկությունները որքանով են։ ԵԱՏՄ ակտ ընդհանուր ստանդարտ է, որը գործում է ԵԱՏՄ բոլոր պետությունների համար, և Հայաստանի Հանրապետությունը ստորագրելով այդ ակտը պարտավորություն է վերցրել Հայաստանի Հանրապետության տարածքում դա ապահովել։ Հետևապես ասել, որ մենք կարող ենք լրիվ ծայրահեղ այլ բան նախատեսել, քան ԵԱՏՄ ընդհանուր ստանդարտն է, դա միանշանակ ընդդում լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է նոր նախաձեռնության, այս պայծառությամբ նման նախաձեռնություն չունենք։ Նշվում է նաև, որ ովքեր չեն կարողանել, պետք է փոխեն ապակիները, դա ում հաշվին է տեղ ունենալու, վարորդները, սեփականատերերը իրենք են փոխելու, և նման դեպքեր կային, երբ որ քաղաքացիների պարտադրվում էին, օրինակ կորոնավիրուսի ժամանակ դիմակ դրել, վարչական իրավախախտումների մասին օրենքով որոշմամբ բազմաթիվ դատական ակտեր եղան, և այո, քաղաքացիների վերադարձվեցին գումարները, այս ում հաշվին է տեղ ունենալ այդ փոփոխությունները, տեսեք, կա ստանդարտ, առջևի կողային ապակիները չեն կարող լինել լուսաթափանցելիության սահմանած չափից ավելի։ Հիմա թե դա գործարանային է, թե քաղաքացիները իրենց միջամտության արդյունքում են թաղանթապատումն ապահովել, դա այական նշանակություն ունենալ չի կարող։ Եվ հետևապես, եթե ապակին լուսաթափանցելության բավարար մակարդակ չունի, անկախ նրանից, թե դա ինչի արդյունք է, նա պետք է անձամբ վերացնի դա հակառակ պարագայում վարչական պատասխանատվություն։ Ինչ հաշվի, միջոցները դրամատրելու հաշվի։ Սիկի Սարգսյան, մի բան հասկանանք, օպերատիվ պետ համարանիշներով մեքենաների դեպքում ի՞նչ է լինելու։ Նրանք օպերատիվ տարածուն են իրականացնում, հասկանալի է, խողարկվում է թե համարանիշը, թե նաև մուգ ապակիներն հատուկ մեր խիտ մուգության ապակիներն օգտագործում, որպեսզի նաև չերևա ով է ներսում։ Հիմա այդ մեքենաների ապակիների թաղողները պետք է փոխվեն, թե ոչ։ Բացառություն չունենք ըստ էության, հետևապես օպերատիվ տրանսպորտային միջոցների մասով որևէ առանձին կարգավորում այս պայծառությամբ չկա։ Այսինքն օպերատիվ համարանիշները մեքենաները պետք է չկա, ստանդարտ ընթացակարգ է։ Դա այդ օպերներն են, որոնք որ հիմնական գաղտնի գործողություն են իրականացնում, կարող են թափանց լինել եւ իման ստանդարտ պրոցեսն է գործելու։ Պաշտոնյաները նկատեցին, որ ձեր մեքենայինը հեռացված է։ Նախարարինը, փոխնախարարներին հեռացված է։ Նախարարինը հեռացված է, իմը եւս, բոլոր փոխնախարներին եւս, գլխավոր քարտուղար եւ մնացած բոլոր ծառայողներինը, ընդ որում ոչ միայն ծառայողական, այլ նաեւ անհատական օգտագործման մեքենաներ։ Իսկ այս նվազ վարշարությունը ոնց հասկացանք ձեր տարածած հաղորդագրությունից, այսինքն նախազգուշացնելու է նվազ վարշարարություն, ուզում եմ հստակեցնել, որ ոչ թե տարածել է ներքին գործերի նախարարությունը, այլ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովը առաջարկել է պարզապես հնարավորության դեպքում նվազ վարչարարություն կիրառել։
Մենք ամեն դեպքում հստակեցրել ենք մեր քաղաքացիների համար, որ հորդորել ենք եւ շարունակում ենք հորդորել, որ նրանք վերացնեն տվյալ խախտումը, որտեղ իրականում դա ճանապարհային երթևեկության անվտանգության տեսանկյունից չափազանց կարևոր նշանակություն ունեցող հանգամանք է եւ վարորդների ընդհանուր տեսանելիության չափահովմանը միտված նաեւ խոչընդոտ է եւ հետեւապես կոչ եմ անում նաեւ մեր քաղաքացիներին առիթն օգտագործելով, որ վերացնեն տվյալ խախտումը։ Տիկին Սարգսյան, տեսեք, վարորդները շատ հաճախ ցոցանցային քննարկումներից են վերաբերում, որ ասում են, նախ վիճակագրություն չկա, մուգ ապակիներ չկան այն նպաստել վթարներին, մյուս կողմից էլ ասում են, ավելի շատ վթարների համար վթարի պատճառ են դառնում վատ տեսանելիությունը, գծանշումների բացակայությունը, չկարողավորված ճանապարհները, վատ քարուքանդ եղած ճանապարհները, այլ ոչ թե մուգ ապակիները։ Հիմա ասում են, գնացեք ավելի կարևոր գործերով զբաղեք, դրանք ապահովեք ամբողջությամբ երթևեկության բնականոն երթևեկությունը անվտանգ ապահով, հետո եկեք մուգ ապակիները կանցեք։ Հիմա մի փոխադարձ ա ճանապարհային երթևեկության անվտանգությունը պակաս կարևոր նշանակության հարց է, այսինքն մեր քաղաքացիների անվտանգությունը, կյանքն ու առողջությունը պակաս նշանակություն ունեցող հարց է։ Այ մենք տարբեր հարթակներում շատ ենք կներեք ես շարունակեմ տարբեր հարթակներում շատ ենք խոսում, որ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն է աճել, ինչ է անում ոստիկանությունը այդ թվի նվազեցման հետ կապված, ինչ է անում տարածքային կառավարման նախարարությունը, որովհետև ինքը ևս իր լիազորությունների շրջանակներում գործառույթներ ունի, եւ այստեղ պետք է նկատի ունենալ մի բան. Մենք արդյոք ունենք ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ հանդիսացող բոլոր հանգամանքները շատ բաց, շատ ճիշտ գծագրված, եւ պետք է փաստեմ, որ այս պայմանությամբ վիճակագրությունը շատ փոքր քանակի է մաղել ըստեղության տարիներ շարունակ, եւ այն հիմնական պատճառները, որոնք առիթ են հանդիսացել ճանապարհատրանսպորտային պատահարների, չեն ֆիքսվել։ Եվ քիչ առաջ նաեւ գործընկերոջս հետ պայմանավորվեցի տարածքային կառավարման նախարարության, որ միասին վիճակագրությունը կներկայացնենք եւ նաեւ ճիշտ ավելի կբացատրենք քաղաքացիներին, թե սա ինչպիսի վտանգներ է իրենց ներկայացնում։ Այստեղ կարծում եմ բոլոր մտահոգությունները կարող։ Նախ ստացվում է, որ կառավարությունը հետական անգամ իր վերած նախաձեռնությունը այսպես ասած հետո որ միայն է անում, որովհետեւ որոշակի հանրային քննարկումներ են լինում, նույնիսկ պատգամավորները բարձրացնում այդ հարցը, հիմա որոշակի հետքալի է քանում, եւ երկրորդ էլի բազմաթիվ իրավաբաններ նշում են, որ եթե դիմեն վարչական դատարան, վարչական դատարանում պարտվել է ոստիկանությունը, որովհետեւ կառավարության որոշումը ունի կորցված է, նորմատիվ իրավական ակտ չկա, որին կարող են նվում անելու քննարկել։ ԵԱՏՄ-ի կանոնակարգն էլ ոնց հասկացա, ավելի շուտ է սկսվել, այս օրենքը բաղուց գործում է, հետո ուժի կորցած է, ճիշտ է, մի խոսքով չի լաշխատա, հիմա ցանկ կիսակորաթերի կարգավորները ոնց են մարտական եթե հարցը քննարկել ու ուզում եմ, որ երբ որ հարցադրում եք, տալիս դրա պատասխանը ստանում եք, հետո էլի ինչ որ տարբեր մեկնաբանությունների տեղի տվող հրապարակումները տեսանկյունից չլինեն։ Ու նորից եմ հստակ շեշտում, որ ներքին գործերի նախարարությունը այս տեսանկյունից հետքալ չի արել եւ ակտն էլ չի ընդունվել առանց հանրային քննարկման, որովհետեւ սա ոչ թե նոր նախաձեռնություն է, ոչ թե մի տարի առաջվա նախաձեռնություն է, ոչ թե երեքվա նախաձեռնություն է, այլ սա շատ ավելի վաղ ընդունված ԵԱՏՄ ակտ է, որի շրջանակներում, որ հստակ բոլոր ԵԱՏՄ անդամների համար նախատեսված է եղել կառուցական, ընդ որում, եթե հիշողությունը չի դավաճանում, ժամանակային առումով անցումային ժամանակահատված է հաստատվել, որի ժամանակահատվածում հնարավոր է կիրառել թե ներպետական կառուցակարգերը, թե ԵԱՏՄ կառուցակարգը, հետագայում շատ հստակ սահմանվում է, որ այդ անցումային ժամանակահատվածից հետո ավտոմատ կերպով գործում է բացառապես ԵԱՏՄ ակտի կանոնակարգումները։ Հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետությունը վերջին ժամանակահատվածում քննարկեց թեման և որոշում կայացրեց իրարել, որովհետև մենք արդեն իսկ ունենք համապատասխան սերտիֆիկացված տեղական հագեցվածությունը, որը թույլ կտա շատ օբյեկտիվ չափել և ըստ այդմ համապատասխան վարչական պատասխանատվության միջոցը կիրառել։ Այ եթե մենք օրինակ նախկինում կիրառենք, բնականաբար օբյեկտիվ կլիներ մտահոգությունը, որովհետև նույն ճանապարհային ոստիկանը կամ բարեկը կարողանար զուտ իր սուբյեկտիվ ընկալումների հիման վրա հասկանալ, այ օրինակ հուսահատապանցելության աստիճանը չի բավարարում տուգանել։ Այսպիսի լղոզված եւ սուբյեկտիվ մոտեցումներից հուսափելու համար մենք այսօր ենք կիրառում, որովհետեւ ունենք ստանդարտացված հստակ սարքավորներ, որոնք թույլ են տալիս չափը որոշել։ Իսկ ինչ վերաբերում է վարչական դատարանին, ես նորից եմ ուզում շեշտել, որ մենք քաղաքացիները ազատ են ցանկացած վարչարարություն բողոքական առարկա դարձնել եւ արդեն կհասկանանք պատական ակտերի ինչպես կարելի։ Ինձ Սարգսյան, դուք կառավարության նիստի ժամանակ նշեցիք, որ ոստիկանները պետք է ատեստավորվեն, նաեւ նշեցիք, որ բուժզննում են անցնելու հոգեմետ եւ դեղեր ընդնասները թմրանյութ օգտագործածներ չեն, կա մտավախություն, որ ոստիկանները օգտագործում են հոգեմետ դեղեր, թմրանյութեր եւ արդյոք եղել են նման դեպքեր։ Տեսեք, չասեմ մտավախություն, բայց նաեւ փորձը ցույց է տալիս, որ եթե դու ուզում ես ունենալ
մեր պատկերացումներով, կառավարության պատկերացումներով այնպեսի ոստիկանի կերպար, որը մեր քաղաքացիներին կարողանա ճիշտ ծառայություն մատուցել, այստեղ պետք է մի քանի կրիտերիաներ շատ հստակ սահմանված լինեն, որից այս ու այն կողմ անել հնարավոր չէ։ Մեկը նաև հենց այս թեման է։ Մենք ունեցել ենք 2022 թվականին 10 ծառայողական քննություն, որի շրջանակներում 10 ծառայողներ ազատվել են աշխատանքից հմրանյութ օգտագործելու համար։ 22-23 թվականների կտրվածքով ունենք արդեն 6 քրեական վարույթներ, արդեն քրեական հանցակազմերի տրամաբանության մեջ, և գտել ենք, որ ատեստացիայի շրջանակներում կկարողանանք նախապես այս ֆիլտրի միջոցով անցկացնել համակարգը, և իրականում համակարգում թողնել այն մարդկանց, որոնք պրոֆեսիոնալ իրականացնում են իրենց պարտականությունները, և նաև հաղորդ պատշաճի նրանց վարձատրել, որովհետև այսօր այ տեսնում եք, մեր ոստիկանության զորքերի ծառայողներն են այստեղ կանգնած, իրենց աշխատավարձը սոցիալական երաշխիքը բավականին ցածր է։ Եվ կարծում եմ, դուք էլ կհամաձայնեք, որ իրենց 24 ժամյա քրտնաջան աշխատանքի արդյունքում նրանք պետք է ստանան 100 պատշաճի վարձատրություն։ Մնում է միայն լավ պատրաստվել, հարգելի զորքերի ծառայողներ, և ամեն բան երաշխավորված կլինի։ Եթե լինեն այդպիսի իրավիճակներ, որ մեր ծառայողները չեն կարողանա սեփական ներուժով հաղթահարել ատեստացիան, մենք վերապատրաստում ենք անպայմանորեն ձեզ տրամադրելու, որպեսզի դուք կարողանաք պատշաճ կերպով անցնել ատեստացիան։ Եվ վստահեցնում եմ, որ գերազանց հանձնելու պարագայում կրկնակի կլինի բարձրացությունը։ Լավի դեպքում շուրջ 75%, իսկ բավարարի դեպքում արդեն կլինի շուրջ 50%։